ազգային ժողովնախագահն դիմել էր զարգերակային բարձր ճշմարտության հետ կապված։ Ընդամենը այդքան է։ Քանի որ երբ որ կավարտվի դեղորայքային բուժում, այսօր հաստատ կմնա հիվանդանոցում, մնացածը արդեն կտեսնենք։ Ամեն ինչ նորմալ է, կարգավորվել է եւ իրեն շատ լավ ազգում։ Նորմալ է, փառք Աստծո, ապակինվում է պարոն Սահակյանը, հուսով ենք շուտով կապակինվի եւ կվերադառնա աշխատանքի վրա։ Կարծում եմ, որ շատ առանձնապես անհանգստանալու բան չկա, բժիշկների ազգողության տակ է, երևի գարունը իր ազդեցությունը թողել է։